Kuyrel yekpayner. Ձեր բոլորի հոգսը մեզ բոլորի հոգսն է։ Նույն ցավը, ինչ որ դուք այսօր ձեզ բոլորիդ հավաքել այստեղ, մենք ամեն օր ենք դրանով զբաղված։ Օրնիբուն ազատամարտիկների դաշինքը կամուրջի դեր կատարելով հանդիպում է բոլոր այն ուժերին, որոնք այսօր ջատագովն են շուտապույտ օր առաջ հասնելու իշխանապահությանը։ Այսօր ես իմ ընկերների ահունից պարտավորվում եմ ձեզ տեղեկացնել հետևյալը։ Վերջին օրերին իշխանական ապարատը ոտնձգություններ է սկսել ազատամարտիկների հանդեպ։ Ինչպես տեղյակ եք, երեք չի առաջի օրը մի խումբ մարդկանց կողմից քաշքշուկի մեջ են քաշվել հայտնի հրամանատարներ Ռազմիկ Պետրոսյանը, Աբարանա Ռազմիկ, և Հարաբոյ ջոկատի հրամանատար Մանվել Եղիազարյանը։ Ստանալով ադեկվատ պատասխան, նշված ուժերը հեռացել են։ Այսօր առավոտյան դաժանաբար ծեցի է ենթարկվել ազատամարտիկների դաշինքի վարչության անդամ, ազատամարտիկների դաշինքի լրատվական վարչության ղեկավար Սուրեն Սարգսյանը, որը հիմա գտնվում է Էրեբունի առողջարարական կենտրոնում, շատ ծանր վիճակում։ Ուրեմն, մենք ամենայն պատասխանատվությամբ հայտարարում ենք, առաջինը, իշխանական ուժերին, ազատամարտիկների դաշինքը և ողջ հայ ժողովուրդը կոչ է անում իշխանությունների խոհեմության։ Եվ հայտարարում, որ նմանատիպ քայլերով ոչ ազատամարտիկներից, ոչ հայ ժողովրդին չեք վախեցնելու։ Որևէ ծեծ, որևէ բռնություն մեր վրա չի կարող վախի ազդեցություն թողնել։ Մենք գիտենք, որ մեր գործն արդար է և կանգնելու ենք մինչև վերջ, ցանկացած ձևաչափի մեջ։ Հարգելի ժողովուրդ, երկու բառով ուզում եմ մեկնաբանել ծրագրի հերթական սցենարը։ Այսինքն, որոշ ուժեր, չգիտեմ ում հազդարարությունը կատարելով, չնայած գիտակցում ենք, ենթադրում ենք ում, փորձում են Հայաստանը վերածել Եվրոմայդանի կամ ուկրաինական կամ հարաբական որևէ սցենարի։ Ուրեմն թող իմանան, հայ ժողովուրդը իր դարերի պատմության մեջ այնքան խոհեմ է եղել, որ ոչ մի անգամ չի տրվել պրովոկացիաների։ 88-ին նույն սցենարը իրականացվում էր հենց այստեղ, նույն հրապարակում, երբ որ օտարածին ուժեր փորձում էին նույն սցենարով հայ ժողովրդի ներսում մեկը մյուսի հանդեպ թշնամություն սերմանել։ Այսօր նույն ծրագրի հերթական կայլն է, և մենք դա բոլորս գիտակցում ենք։ Որևէ մեկը չի կարող այստեղ նմանատիպ բաներ անել։ Մենք հարգում ու սիրում ենք Հայաստանի Հանրապետության իրական քաղաքացիներին, մենք հարգում ենք հայի պատիվն ու անունը։ Մեզ երբեք չի կարող որևէ մեկը տանել նրան, որ մենք գնանք ուժային գործողությունների։ Աստված մի առասցե։